Սիրելի հետևորդներ, ողջույն։ Այսօր ձեր ուշադրությանն եմ ուզում ներկայացնել շատ հետաքրքիր, համեղ, օրիգինալ ու գեղեցիկ հալվայի պատրաստման եղանակ։ Վստահ եմ, շատերի այն դուր կգա։ Դե ինչ, սկսենք պատրաստել։ Կացայի մեջ լցնում ենք 250 մլ-անոց բաժակով կես բաժակ ջուր։ Ավելացնում ենք 200 մլ-անոց բաժակով 1 բաժակ շաքարավազ և 1 ճաշի գդալ կիտրոնի հյութ։ Կացան տեղափոխում ենք միջին կրակին և եփում ենք օշարակը։ Օշարակը եփում ենք եռմամբայից սկսած մոտավորապես 15-ից 20 րոպե։ Իսկ որպեսզի ավելի հստակ իմանանք օշարակը պատրաստ է թե ոչ, օշարակից կաթեցնում ենք սովորական սենյակային ջերմաստիճանի ջրի մեջ։ Եթե օշարակը պնդանում է եւ նրանից հնարավոր է լինում ձևավորել գնդիկ եւ այն մնում է կայուն, նշանակում է օշարակը պատրաստ է։ Անպայման ուշադրություն դարձրեք այս հանգամանքին, քանի որ օշարակի պատրաստինելուց կախված է նաև այն, թե ինչ տեսք կունենա հետագայում ձեր պատրաստած հալվան։ Օշարակի պատրաստ լինելու մասին խոսում է նաև այն, որ պատրաստի օշարակը հոսում է բահիկի կամ գթալի վրայից անդադար առանց ընդմիջումների։ Պատրաստի օշարակը վերցնում ենք կրակից, առանձին թասի մեջ լցնում ենք 60 գրամ սենյակային ջերմաստիճանի փափուկ կարագ և նրա վրա լցնում ամբողջ օշարակը տաք վիճակում, որից հետո սկսում ենք կարագ խառնել, որպեսզի կարագը շուտ հալվի։ Այստեղ հապաղել պետք չէ, քանի որ սառելուն զուգընթաց օշարակը սկսում է պնդանալ, իսկ մեզ պետք է դեռ այս ամենին խառնել նաև կաթի փոշին։ Երբ կարագը գրեթե հալվում է, ավելացնում ենք մի պտղունց վանիլին, ապա քիչ-քիչ կաթի փոշին։ Կաթի փոշին ավելացրեք քիչ-քիչ, որպեսզի ստանաք անհրաժեշտ խտությունը։ Ես ընդհանուր առմամբ օգտագործել եմ 160 գրամ կաթի փոշի։ Ինձ մոտ հալվան ստացել է մի փոքր ձգվող։ Եթե ուզում եք, որ հալվան ավելի պինդ լինի և ձգվող չլինի, ապա կարող եք կաթի փոշու քանակը ավելացնել։ Ավելացնել 200 գրամ։ Այդ դեպքում հալվան կստացվի ավելի պինդ և գրեթե չձգվող։ Ամեն անգամ կաթի փոշին ավելացնելուց հետո շատ լավ խառնում ենք, բայց կրկնվում եմ, հապաղել պետք չէ, քանի որ օշարակը շատ արագ սառչում է և պնդանում։ Երբ ստանում ենք անհրաժեշտ խտությունը, հալվան տեղափոխում ենք որևէ ափսեի կամ ձևամանի մեջ։ Հավասարացնում ենք նրան տալով ցանկալի հաստությունը և ձևը և զարդարում ըստ ճաշակի։ Ես այսօր հալվայի վրա դասավորել եմ ընկույզի կտորներ, դուք կարող եք ընտրել այլ ձևավորում։ Պատրաստի հալվան թողնում ենք սենյակային ջերմաստիճանում 3 ժամից ոչ պակաս։ Ինձ մոտ հալվան մնացել է ամբողջ գիշեր։ Հաջորդ օրը հալվան ահա ունի այս տեսքը։ Այն շատ պինդ է, կայուն է, շատ լավ կտրվում է և առանձնանում ափսեից։ Ահա տեսեք, թե ինչքան գեղեցիկ և կայուն հալվա է ստացվել։ Ովքեր սիրում են կաթի փոշին կամ կաթի փոշի պարունակող քաղցրավենիքները, ապա անպայման կհավանեն այս բաղադրատոմսը, քանի որ հալվան հագեցած է կաթի փոշու համով։ Այն ունի շատ հետաքրքիր և յուրօրինակ համ։ Իսկ այժմ կներկայացնեմ, թե ինչպիսի տեսք ունի հալվան կտրվածքի վրա։ Ինչպես և արդեն նախապես ասել էի, հալվան ինձ մոտ ստացվում է մի փոքր ձգվող։ Հիմա շտապեմ պատասխանել հարցին, արդյոք հալվան կպչում է ատամներին։ Այն ընդհանրապես ուտելու ընթացքում ատամներին չի կպչում։ Հալվան ստացվում է շատ համեղ, բերանում ուղղակի հալվում է։ Միայն փորձել է պետք։ Սիրելիներս, այսօրվա համար պատրաստել էի այսքանը։ Վստահ եմ, որ բաղադրատոմսը ձեզ դուր եկավ։ Շտապեք փորձել և կիսվել մեկնաբանություններով։ Բարի ախորժակ։